Խոսում եմ շնորհակալություն հայտնել բոլոր լրագրողներին, որոնք ընդունեցին հրավերը եւ մասնակցում են այս մամլոասոլիսին։ Նաեւ ուզում եմ շնորհակալություն հայտնել, որ այս քրեական գործը հարուցելուց հետո բավականին օբյեկտիվ եւ բազմակողմանի լուսաբանել են այս դեպքը։ Ասեմ, որ մենք այսօր կներկայացնենք դեպքի հետ կապված այն մանրամասնությունները, որոնք մինչ օրս մեր կողմից չի հրապարակվել։ Այսօրվա մեր ասոլիսին մենք հրավիրել ենք Ախիլես հասարակական կազմակերպության նախագահ Էդուարդ Հովանեսյանին և մեզ Skype-ով կմիանա Սլովակիայի Հանրապետության դատական փորձագրությունների ինստիտուտի տնօրեն, վթարների հետազոտության և վերլուծության Եվրոպական ասոցիացիայի փոխնախագահ, Արևելյան Եվրոպա և ԱՊԵ երկրների գծով պրոֆեսոր Գուստավ Կասանիցկին, որպեսզի հասկանան ինքը դատաավտոտեխնիկական փորձագիտական փորձագետ է։ Ասեմ, որ եվրոպական երկրներում տարածված կա տեղեկատվական տեխնոլոգիաներ, որի միջոցով վերականգնվում է վթարները։ Մեր մոտ ո՞նց է դա տեղի ունենում Հայաստանում։ Տեղի ունեցած վթարը դեպքի վարյա ժամանում քննիչը, ոստիկանության աշխատակիցները, իրենք դեպքի վարյում կատարում են չափագրումներ, որպես կանոն է չափագրումները լինում են ոչ ստույգ, ինչպես այս գործով էր, այնուհետև մոտավոր չափսեր են անում, այնուհետև կրկին գնում են դեպքի վարը չափագրում են, որտեղ արդեն հետքերը ճիշտ չեն պահպանված, որից հետո հարցակնվում է տուժող կողմը, օրինակ, հա, մի կողմը ասում է, որ մենք կանգնած ենք եղել, մեր հետևից եկել էր բարձրագույն մի ուշ մեքենա, հարվածել է, հարցակնվում է, մյուս կողմը ասում է, որ չգիտեք ինչ, իրականում ես թույլատրելի արագության շարժում էր, մյուս մեքենան հետընթաց կատարեց և արդեն քննիչը որոշում ասում է, թե որի ցուցմունքն ավելի արժանավատ, հայեցողական լիազորություններով նայում և ասում է, որ գիտեք ինչ, մենք ավելի նախընտրում ենք տուժող կողմի ասածը, քան ձեր կողմի ասածը, և այնուհետև նշանակում է փորձագրություն դատաավտոտեխնիկական, և փորձագետին առաջադրում է տվյալ, որ եթե այս ավտոմեքենան կանգնած է եղել, իսկ մյուս ավտոմեքենան բարձր արագությամբ գերազանցելով արագությունը եկավ և հետևից հարվածեց, ապա այս դեպքում ով է մեղավոր։ Փորձագետ ունենալով այս ելակետային տվյալը տալիս է եզրակացություն, որ եթե ավտոմեքենան կանգնած է եղել, մյուսը բարձր արագությամբ եկավ խփեց, մեղավոր է միանշանակ բարձր արագությամբ հետևից խփողը։ Եվ այնուհետև քնչական մարմինների գործը ներկայացում են դատարանին, ներկայացելով, որ տեսեք, կա գործում փորձագիտական եզրակացություն, որ մեղավոր է հետևից խփող ավտոմեքենան, և թվում է, թե գործը հիմնավոր է, կա ցուցմունքներ վկաների, որպես կանոն դա ականատես վկաներ չեն, այլ մի ավտոմեքենայի մեջ գտնվող անձիկ են, կա փորձագետի եզրակացություն, և աչքի հայացքով ամեն ինչ նորմալ է, այնուհետև բնական այդ մարդուն դատապարտում են։ Ինչպես է կատարվում Եվրոպայում, հա, այս նույն գործընթացը, որպեսի տարբերություն հասկանաք, որպեսի պատկերացնեք խնդիր ինչու նա կանոն։ Եվրոպական երկրներում դեպքը տեղի ունենուց հետո հատուկ տեխնոլոգիաներով, օգտագործելով հատուկ սարքավորումներ, ամբողջ դեպքի վարը լուսանկարվում է մասնագետների կողմից և բացառվում է, որ դեպքի վարի զնության արձանագրության մեջ լինի որևէ սխալ։ Որևէ սխալ լինի դեպքի վարի զնության արձանագրության մեջ։ Դրանից հետո այդ լուսանկարները և այդ գծագրերը տրամադրում են համապատասխան մասնագետների, ինչպես օրինակ մեր հագարժան հյուրնա Գուստավ Կասանիցկին, որոնք մոդելավորում են վթարը։ Այսինքն չեն լսում մի կողմին, մյուս կողմին և որոշում քնիչը ով է սխալ, ով ճիշտ, այլ օբյեկտիվ տվյալների հիման վրա վերակագրում են դեպքը և կարող են ասել իրականում ինչպես է տեղի ունեցել, որից հետո երբ որ ստացվում այդ մոդելավորումը, քնիչը կամ դատարանը, պայմանված դա քրեական գործը կամ քաղաքացիական, իրենք անոն ունենալով օբյեկտիվ պատկերը որոշում են, թե ով է խախտել ճանապարհին իրացան կանոնները, թե ոչ։ Եթե քնիչը կամ դատախազը չի կամ դատարանը կողորոշի, նորից դիմեն փորձագետին, ասում են, խնդրում եմ հաշվարկեք, արդյոք մոտեցողը, հետևից մոտեցող ավտոմեքենան կարող էր կանխել վրայարդը, թե ոչ։ Այստեղ սուբյեկտիվիզմը եվրոպական երկրներում ի տարբերություն մեր պետությունների բացակայում է։ Այսինքն հնարավոր չի քնիչը ինչ-որ մի կողմին լավություն անի կամ հակառակը, որևէ կողմ գա սուտ ցուցմունք տա կամ ճիշտ տվյալներ չհայտնի, որի արդյունքում ինքը դառնա տուժող, իսկ մյուս կողմը մեղադրյալ և ճիշտ հակառակը, մեղավոր անձը չի կարող ցուցմունք տալ, որպեսզի խուսափի պատասխանատվությունից, բոլորը օբյեկտիվ տվյալների վրա հիմված է։ Այս գործը մենք նույնպես փորձել ենք անցկացնել այնպես, ինչպես եվրոպական երկրում կտեղի կունենար, իրականում էական չի այս ընթացակարգը անցկացնելու համար, դեպքը տեղի ունեցել
Եվրոպայ, մոնակ Իտալիայում, Իսպանիայում, Ֆրանսիայում, թե Հայաստանում։ Այսինքն փորձագետին տրամադրվում է նույն ելակետային տվյալները, նույն լուսանկարները, դեպքի վայր նույն գծագրերը, որի հիմա վրա փորձագետը վերականգնում է դեպքի հանգամանքները եւ պարագաները, PC crash համակարգչային ծրագրի միջոցով եւ մոդելավորված տարբերակը ներկայացնում է պաշտպանական կողմի, պաշտպանական կողմի հերթին պետք է դա ներկայացնի դատարանին որպես փաստակ, թե իրական դեպքը ոնց եղը։ Մենք Так, вы нас слышите? Здравствуйте, пан профессор. Здравствуйте, все в Армении и Словакии. Асем, я чуть-чуть на армянском, да, представлю, потом будем на русском уже разговаривать. Окей. Ասեմ, որ Գուստավ Կասանիցկին նախկինում եղել է Հայաստանում, ինքը այս ծրագիրը երկու տարի, թե մեկ տարի առաջ ներկայացրել է կենտրոն հեռուստատեսությամբ և ներկայացրել է, որ այս ծրագիրը Հայաստանում ներդնելու մենք ունենանք օբյեկտիվ ավելի քննության որակ, քան ունենք նախկինում։ Եվ մեծ սեմինար են կազմակերպել ոստիկանության աշխատակիցների համար և այդ ծրագրին աջակցել է պարոն Հովանիսյանը։ Պարոն պրոֆեսոր, у нас есть несколько вопросов перед тем, как показать, вот как случилось вот моделирование, да? Первый вопрос у меня касается программы PC Crash. Прошу в двух словах представить программу PC Crash. Возможно ли, используя эту программу, смоделировать дорожно-транспортное происшествие так, как оно в действительности произошло? И насколько полученные данные будут достоверны? И как доказательства полученные заключения будут приемлены для судов в европейских странах? Вот это первый наш вопрос. Спасибо. Но я не могу в двух словах ответить на так сложный вопрос. Я буду использовать несколько слов. Программка PC Crash. Она на маркете уже от 1991 года и использует ее уже более чем 6000 экспертов во всем мире и полиции во всем мире. Эту программку как можно коротко представить, она может с этой программкой можно сделать одновременную симуляцию 32 машин, расчет зависимости путь время, автоматический расчет из возможности избежать аварии, автоматическое создание видеоанимации. Я только несколько речи скажу, момент. Автоматический расчет движения после столкновения до конечного положения и так дальше, и так дальше. Там большое базы данных машин, например, DSD, KBA, это германская база данных, там более чем 70 тысяч машин со всеми техническими данными, американская, так. Эта программка, с этой программкой можно очень точно, когда у нас данные, очень точно симулировать движение во время аварии, движение перед аварией и столкновение и движение после столкновения. Я уже сказал, к этому нужно очень хорошие входные данные, как можно сказать. В этом вопросе вы спрашивали, как эти заключения принимают суды в Европейской Унии. Во всем мире принимают заключения с этой программки суды нормально, отвечает за свою работу эксперт, и это все равно, если он сделает экспертизу на компьютеры с любым симуляционным программкой или только будет с карандашом работать. Но нужно сказать, что все хорошие эксперты в мире используют эту программку.
Спасибо, господин профессор. У меня следующий вопрос. Нам были представлены материалы по дорожно-транспортному происшествию, в частности, фото и видеоматериалы, а также схема дорожно-транспортного происшествия, составленная следователем. Исходя из этих исходных данных и в результате проведенных вами исследований, можно ли утверждать, что столкновение автомобилей имело место на проезжей части? Мы подробно занимались с этими материалами, но нужно сначала сказать, что полиция на месте происшествия не работала так, как должна работать. В первом ответе я сказал, что нам нужны очень хорошие и объективные входные данные. И там на рисунку с аварии, полицейном рисунку с аварии не были нарисованы следы по машинах. Эти следы было можно видеть на фотографиях, которые вы нам послали. Но когда мы все эти данные дали до программки и симулировали, симуляция – это расчет вперед, так называемый расчет вперед. И когда мы симулировали, можно сказать, вы это, по-моему, на экране покажите, результаты, что к столкновению не дошло на обочи, что к столкновению происходило на пути, как раз. На проезжей части. На части дороги, на проезжей части дороги. Это 100%, что дошло на проезжей части дороги. Значит, мы можем 100% утверждать, что столкновение невозможно, чтобы произошло на обочине. На обочине не дошло. Там следы, которые можно видеть на фотографиях. Когда мы симулируем, никаких результатов не можно получить, когда бы к столкновению происходило на обочине. Спасибо, господин профессор. И у меня следующий вопрос. Как вы считаете, если вот машина, Нива машина дала назад, двигалась задним ходом на перекрестке, является ли безопасным вот такое движение с технической точки зрения для водителя автомашины Нивы? Имела ли она право задним ходом двигаться на перекрестке? Это для наших результатов эта машина двигалась помаленочку взад. По-моему, водитель реагировал уже начал реагировать на машину BMW, и он хотел повернуться на обочину, но уже не получилось. Наша скорость, которую мы рассчитали, как результат, была 3 км в час, но надо сказать, что программка рассчитает в границах точности, когда мы бы сказали плюс-минус 3 км за час или плюс-минус 5 км в час, мы бы могли сказать, или стояла в моменте столкновения, или двигалась по маленочку назад. В никаком случае не ехала нормально вперед. Господин профессор, вот мы представили, что... Очень трудно я вас слышу сейчас. И громко скажу. Я? Вот согласно материалам дела, на перекрестке, где случилась авария, ДТП, отсутствовали какие-либо дорожные знаки, а также горизонтальная дорожная разметка. По вашему мнению, мы можем констатировать факт, что данное нарушение в действительности являлось сопутствующим фактором для имеющего места дорожно-транспортного происшествия, потому что на перекрестке никаких знаков дорожных не было. Вот мы показываем перекресток, как в действительности он был. Я очень плохо слышал, но у меня написаны эти вопросы. Отсутствие дорожных знаков и также горизонтальной дорожной размерки однозначно являлось сопутствующим фактором для имеющего места дорожного транспорта возникновения аварийных ситуаций.
в темное время суток. Там еще было, что у него не были в порядку светла. Да. Там не было в порядку. Зеркало, зеркало. Да. Окей. Вот у меня вопрос, вот как вы считаете, вот нарушение, дорожный знак, если нету... Если не было дорожных знаков, вот на, именно на этой проезжей части, можем мы констатировать факт, что это являлось вот сопутствующей причиной ДТП? Но причина ДТП было то, что водитель это Нивы, машина Нива, он там неправильно на машине ездил. Так можно это сделать. Там, если там были знаки или не были, это вопрос для правников и для судей. И с технической точки зрения, там ДПТ виновата ДПТ водитель этой Нивы. Спасибо, господин профессор. Мы сейчас продолжим нашу презентацию, чтобы всем было понятно, и представим конечный результат моделирования еще и прессы. Спасибо большое, господин профессор. Покорный день. Спасибо. Спасибо. До свидания. Մենք եւս մի քանի փաստեր կներկայացնենք մինչև վերջնական մոդելավորման տարբերակը ներկայացնելու, որպեսզի բոլոր լրագրողներին պարզ դառնա, ինչու մենք ունենք այն տարբերակը, որը մեզ համար մոդելավորել էր պարոն Կասանիցկին։ Նախ ուզում ենք մենք ներկայացնենք ձեր ուշադրության հավանական երկու ավտոմեքենաները, որոնք սկզբից մենք ներկայացնենք BMW Magnishi ավտոմեքենան։ Խնդրում եմ ուշադրություն դարձեք, BMW Magnishi ավտոմեքենա առջևի մասը ամբողջությամբ կոտրված է, վրեն թափված է հեղուկ, դա Նիվա Մագնիշի ավտոմեքենայի բեռնախցիկում տեղադրված հեղուկն է, որ թափել է վրեն, ամբողջությամբ առջևի մասը կոտրված լինելով դա նշանակում է մասում տեղադրված ագրիգատների մեջ, դա ռադիատորնա տարբեր, եղած հեղուկը, ջուրը պետք է ուղահայաց թափի, այսինքն հարվածի դեպքում ջուրը ուղահայաց թափվում է հատվանին, գետնին։ Կպտտես մյուսը։ Մենք սեղ ուզում ենք մի քանի լուսանկով ցույց տանք, որ կասկածի տեղ չնի, որ առջևի մասի ռադիատորը իրենք ամբողջության կոտրված, այդ հեղուկը մեջից թափել է, մյուսը։ Նաճորդը։ Սա էլ մյուս աղջը նախորդը պտտի։ Սա Նիվա Մագնիշի ավտոմեքենայի հետևի մասն է, տեսնում եք ապակին ամբողջությամբ կոտրված է, և կոտրված է նույն Նիվա Մագնիշի ավտոմեքենայի ձախ կողմի հետևի ապակին, տեսնում եք ես հատվածը, և նշանակում է ինչ-որ մի տեղ վթարի պային այդ բեկորները պետք է թափված լինեն, այսինքն մեզ ինչ է մնում, մեզ պետք է մնում է նայել դեպքի վայրը և տեսնել որտեղ թափվել է հեղուկը, և ավտոմեքենաների Նիվա Մագնիշի ավտոմեքենայի ապակինի կուտակումը տեղի ունեցել ավտովթարը։ Եվ հիմա մենք ընդամենը պետք է նայենք դրանք դեպքի վայրում, որտեղ է թափվեց հեղուկը։ Տեսեք, դեպքի վայրում հեղուկը ամբողջությամբ թափված է բանուկ մասի վրա, որտեղ էլ թափված է բեկորները մխրճված են գետնի մեջ, ընդ որում ես եղել եմ դեպքի վայրում մի 6-7 օր հետո, բեկորները ամբողջությամբ ասֆալտի վրա թափված են, այսինքն տեսեք, սա հեղուկն է, որը թափված է BMW Magnishi ավտոմեքենայից, և սա ապակիներ են, որը թափվել են ամբողջությամբ Նիվա Մագնիշի ավտոմեքենայի հետևի կողմի ապակինը և հետևի ձախ կողմի ապակինը։ Հիմա հարց է ծագում, պետք է միայն նայենք մենք կողնակի վրա, արդյոք կողնակի վրա եթե վթարներ, պետք է տրամաբանեն, չէ՞, հեղուկը թափեր ուղիղ, դե կարակ մի հատ ինչ-որ տարը վեկալեք, ծակեք, կտնեք հեղուկը ուղիղ է թափում, հեղուկը չի կարա 3-4 մետր հեռու գնանդեղ թափի, խնդրեմ մի հատ ցույց տանք կողնակի մասը։ Տեսեք, սա էլի մի լուսանկարները ամբողջության տրամադրված է Շամշան քոմից, դուք կարակ Շամշան Գագիկի քոմից, դուք կարակ Շամշան քոմը դակ դիտարկեք, այսինքն մեր կողմից ոչ մի բան չի արած, այս փաստաթղթերը դուժողի ներկայացիչ է, այս ապացույցները ներկայացրել նաև քրեական գործին կցելու համար, քրեական գործում նույնպես կցած էս լուսանկարները, տեսեք հեղուկը ամբողջությամբ, տեսնում եք, ասֆալտի վրա է թափված, ապակիները ասֆալտի վրա են թափված, հիմա նայենք կողնակի վրա նման հետքեր կան թե չէ, կարելի դուժողի վարորդը, Նիվա Մագնիշի վարորդը առաջի իրացուցմունքում ներկայացնում է, որ վթարը տեղի ունեցել այստեղ, այս հատվածում, 5 մետր այս խաչմերուկից վերև, դեպի Երևանի կողմ,
Եթե նայեք ուշադիր, մի քանի լուսանկարներ կա, որևէ հեղուկի, որևէ ապակու բեկոր գոյություն չունի։ Այնուհետև նա վերջ իրացուցմունքում փոխում է վթարի տեղը։ Այն դեպքում, երբ արդեն փորձականությունը կատարվել է, բոլոր այս ինչ որ ես փաստեր ներկայացնում, քրեական գործում կա եւ ձեզ կներկայացվի իրենց սկավառակի տեսքով այս բոլոր փաստերը։ Ինքը պնդում է, որ այս հատվածում է վթարը տեղ ունեցել։ Այդ հատվածում եւս ոչ դեպ լուսանկարների մեջ, ոչ դեպքի վարի զնության արձանագրության մեջ պտտի դեպքի վարի զնության։ Տեսնեք դեպքի վարի զնության արձանագրության մեջ ոչ լուսանկարում, ոչ հեղուկի, ոչ բեկորն ապակու բեկորներ թափված չկան։ Այսինքն սա ներ չի, որ պաստաբան Նիկոլայ Բաղդասյանը, սա պրիմիտիվ տրամաբանություն է, վթարը տեղ ունեցավ, կոտրվեց ռադիատորը Վարդան Պետրոսյանի մեքենան, հեղուկը ուղայած թափում է, կոտրվեց ապակին, ապակին թափվում է ասֆալտի վրա, եթե կողնակի վրա է կատարվել, դուք ինքներդ կարգնեք, ուր է հեղուկը, ուր է ապակին։ Մյուս փաստարկը, որ ձեզ միջև մոդելավորում ուզում ենք ներկայացնենք, դա նորից Գագիկ Շամշյանի կողմից տրամադրած լուսանկարների վրա ներկայացում է դեպքի վարի զնության արձանագրության սխեման, որը հետքերն է։ Տեսեք, խնդրում եմ ուշադիր նայեք, հնարավոր է այս հետքերը նախաքննական մարմինը 4 ամսվա մեջ չնկատել, որ մենք ներկայացնում ենք։ Տեսեք, ինչքան ակնհայտ տերևում է այս հետքերը։ Ասեմ, այս փաստաթղթերը կծված են գործին։ Սան կան Շամշան կոմ կայքի վրա տեղադրված։ Մեկ պարբերաբար Նյուսեմում էլ է դա տեղադրվել, տարբեր լրատվամիջոցներն են տեղադրել։ Չեք չի երևում այս հետքերը։ Նախաքննական մարմինը ասում է հետք չի եղել։ Տեսեք, մի քիչ էս կունտար։ Տեսեք, չէ, Անիվը մոտիկացա։ Անիվի տակից հետքը գալիս է։ Սա կողասահքի հետքեր են։ Ինչով է տարբերվում արգելակի հետքերը կողասահքից։ Ավտոմեքենան վթարի պան, երբ որ կողասահքի է գնում, ինքը մի փոքր, երբ որ արգելակում է, դա հետքերի միջև եղած տարածությունը միշտ հավասար են անիվների միջև եղած տարածությունը։ Կողասահքի դեպքում ինքը ասես կլոր ասես գնում, այսինքն մեջտեղի տարածությունը ավելի քիչ է, քան ստե արգելակման դեպքում։ Եթե դուք նայում եք, տեսեք, ինքը այսպես թեքված գալիս է, շատ կողասահքով գնում է։ Մենք մի քիչ հետո մոդելավորման ժամանակ ուշադրություն կդարձեք, թե մեքենան ոնց է շարժում եւ այս նույն հետքերն է առաջացնում։ Փոխի հաջորդը։ Սա էլ նույնպես երևում է հետքերը։ Իսկ ինչ ենք մենք նայում դեպքի վարի զնության արձանագրություն, արձանագրության մեջ։ Դեպքի վարի զնությունը, երբ որ կատարվել է քնիչի կողմից, երկու դեպքի վարի զնություն է կատարվել, մեկ առաջին, մեկ երկրորդ։ Այդ հետքերը չի արտոցոլված։ Այդ պան պրոֆեսորը այդ սրա մասին էր ասում, որ հետքերը ինչի նախաքննական մարմին է քնիչը, կողասահքի հետքերը չեն արձանագրել։ Եվ եթե չներ, անկեղծ եմ ասում, Շամշան կոմի քաշած մեզ այս էլեկտրի և Գագիկ Շամշանի կոմից տրամադրված այս լուսանկարները, այս կողասահքի հետքերը ոչ միտեղ չեր երևում, անկեղծ եմ ասում։ Լուսանկարները, որ կատարվել են քնիչի կողմից, այս հատվածը ընդհանրապես չի երևում։ Ինքը իր իմ պատկերացմամբ հեռախոսով է լուսանկարել, անվորակ լուսանկարել են և լուսանկարները լրիվ այլ տեղ են լուսանկարած։ Տեսնում եք, ստեղ մեքենան է տեղադրված, մեքենանակայինը, կողասարքի հետ չկա, մի բանը, որ օբյեկտիվ արել են, բայց այն էլ չի համապատասխան իրականությանը, դա որստեղ նշել են, որ տվյալ հատվածում թափվածը հեղուկ եւ թափվածը ապակին, իրականում դա ապակին թափվածը, դուք տեսակ, մի քիչ առաջ հեղուկը բավականին մեծ ծավալով թափվածը հետ, ընդ որում ինչա կատարվում, ինչ որ մակյու ցուցումով տրանսպորտային միջոցը ոստիկանությամբ պատտվում է, գալիս է թեղուկի վրա կայանումը, ծածկում է դեպքի վարի մեջ թեղուկը։ Մենք վիդեոն կարող եք դուք նույնպես Շամշան կոմից քաշեք, տեսեք, մեքենան գալիս է կայանում է ոստիկանության ավտոմեքենան, այդ մեքենան ցույց տանք այլ վայրից, հենց վթարի տեղը, որտեղ տեղի ունեցել վթարը։ Մենք ես այդ նախկինում այս մեքենան, տեսեք, ստեղ է կայանած, հետո վիդեոյից երևում է ինչպես նա պատտվում է, գալիս է կայանում է այս վթարի տեղը, ստեղա մի քիչ առաջ, էլի ինքը կայմա ճիշտ վթարի տեղը, ստեղա գտնվում վթարի տեղը ու ծածկում է ամբողջ հեղուկը, որը թափվել է BMW մագնիշի բանից, ագրիգատներից։ Մյուսը դա շրջադասն է։ Այս հանգամանքներ ուշադրություն դարձեք, հետո մոդելավորման ժամանակ մենք կպարզաբանենք, թե տեսեք, ավտոմեքենայի սա հետնա, սա մյուս անիվի, հետևի աջ անիվի հետքնա, տեսեք, սենց թողածա Նիվայի կոմից, երբ որ Նիվան պատտվում է, ինքը, տեսեք, պատկերացնում եք, ինքը այս 170 աստիճան պտտվել է, իր ձախ անիվները գտնվում են ասֆալտի վրա, քանի որ սա աջ անիվի հետքն է, սա աջ անիվն է, պատկերացեք, պտտեք Նիվան, որտեղ է հայտնվում ինքը ճանապարհի բանուկ մասում, թե կողնակում, սա մի փոքր պատկերացում ունենալու դեպքում այս հարցերի պատասխանը կուննեք։ Տեսեք, այսին Նիվա մագնիշի
աչ անիվի, պատկերացեք, աչ հետևի աչ անիվի հետքն է, որտեղ է ինքը գտնվում։ Կարա կողնակում վթար լինի, բայց սա լինի աչ անիվի հետքը։ Հնարավոր չի։ Մի քիչ պատկերացում լինել համար։ Մենք հետո կներկայացնենք մոդելավորումը։ Հիմի մենք ներկայացնենք սկզբից, հա, այն տարբերակը, որը մեզ նախաքննական մարմին ասում էր, վթար այսպես եղել, Վարդան Պետրոսյանը որոշակի բարձր արագությամբ գնացել է, հարվածել է, դուրս եկել կողնակ, հարվածել է կողնակում կայնած Նիվա Մագդիշի ավտոմեքենայի։ Տեսեք ոնց է լինում այդ դեպքում վթարը։ Եթե Վարդան Պետրոսյանը վթարի նախորդող դուրս է գալիս կողնակ այս մեքենային կայնած տեղ խփում, ընդ որ մի քանի ցուցում փոխելուց հետո այս տեղը հստակեցվել։ Նիվա Մագդիշի ավտոմեքենան կհարվածի արջևի կայնած ծառերին, իսկ այս ավտոմեքենան ինչքամ արագությունը բարձր լինի, այդքամ ինքը ավելի շատ շարժվելա դուրս գա, միապել է ցույց տուր։ Ինչքամ արագությունը բարձր լինի, սա արագությունը բարձր չի դրված, ինքը ավելի շատ է գնալու, այսինքն երբեք չեր մնա այնտեղում, որտեղ մենք այդ վթարային դիրքում ունենք։ Ինքը հարվածելու ժամանակ չի կարող ինքը ստեղ այս աճ անիվը հայտնվի, հետևի աճ անիվը առնի ճանապարհի վրա եւ ստենց պատտվի, դա հնարավոր չի։ Եվ ցույց տանք հիմա իրականում ոնց է վթարը տեղի։ Ինչ մինը կողքից, հա, չէ, սի կողքից ցույց տանք այս մոդելավորումը ոնց է երևում։ Էսի այն վարկածն է, որ առաջադրում է նախաքննական մարմինը, իբր սենց է վթարը եղել, հետ վթարային դիրքեր լրիվ այլ կլնեին։ Հիմա ցույց տանք իրականում ինչ է տեսել Վարդան Պետրոսյանը իր տեսախցիկից եւ իրականում վթարը ոնց է եղել։ Մի երկու կողմի տեսախցիկը տեղադրել ենք մի քանի տեղը, դուք կարաք մի քանի տեղ ստենաք։ Ավտոմեքենան գալիս է առաջի գոտիով, մյուս ավտոմեքենան կանգնած տեղից հետ ընթացը կատարում բանուկ մաս, դուրս է գալիս բանուկ մաս, բախվում է, որի արդյունքում BMW Մագդիշի ավտոմեքենան կողասարկով դուրս է գալիս դեպի կողնակ, իսկ տվյալ ավտոմեքենան բանուկ մասում հետադարձ է կատարում։ Հիմա ցույց տանք վերևից տեսքը, որ ավելի պատկերավոր լինի, թե ոնց է ամեն ինչ տեղ ունեցել։ Սա գալիս է տվյալ տրանսպորտային միջոցը, դուրս է գալիս բանուկ մաս, որտեղ է տեղ ունեն վթարը։ Տվյալ դեպքում մենք պարոն Հովանեսյանն էլ այդ հարցը կբարձակը խնդրենք օգնի, Խաչմերուկի վրա հետընթաց կատարել չի թույլատրվում, իսկ տվյալ տրանսպորտային միջոցը իրավունք ունի ուղիղ գնացող գնալու դեպքում ինքը պարտավոր էր Խոչընդոտը կամ վտանգը հայտնաբերել դեպքում միջեստեր արագություն ընդունի միջև կայնել, եթե տեխնիկական տեսակետից է հնարավորություն ունի, եթե տեխնիկական տեսակետից հնարավորություն չունի, տվյալ դեպքում Վարդան Պետրոսյանը, եթե մոդելավորում եք, դերմեք քիչ թեկությամբ է վթար տեղում։ Իրան թվում է այս մեքենան կգա կանցնի, ինքը փորձում է շրջանցել, բայց տվյալ ավտոմեքենան վերջի պահին արգելակում է Նիվա Մագդիշի ավտոմեքենան։ Չեմ կարող ասեմ, եթե չարգելակեր, ավելի գազ տար, ինչ կլիներ, միգուցե էլի վթարը տեղ ունենա, չեմ կարող ասել, բայց այն ինչ որ ինքը սկսել է հետընթաց կատարել Նիվա Մագդիշը, արդեն վտանգավոր եղել, արդեն փրկությունը չի եղել, որտեղ ինքը պարտավոր էր նման տեղում, եթե անգամ հետընթաց կատարեմ, այնտեղ հետընթաց կատարելու դեպքում ընդհանրապես չէր կարելի, պետք է ինքը ուղիղ գնար, եթե անգամ ուզում էր կատարել, մարդ պետք է իջներ, դուրսը կայնացներ, ասել նայել, որ հետ ընթաց էր կատարել, բայց ելեմ ասում, էլի դա շատ վտանգավոր էր, ինքը պետք է գնար ուղիղ իմ տեսակետից, իրանք ներկայացում են, որ իրանց տրանսպորտային միջոցը փչացել է, իրանք կանգնել են ստեղ, որ սարքեն, բայց իմ տեսակետից իրանք ուղղակի բաց են թողել դեպի աջ գնացող, դեպի աշտարակ ճանապարհը, դուրս են եկել աբոչինա, փորձել են հետ տան աբոչինայով, ու իրականում, եթե քանի որ ես գործի մեջ արդեն շատ ենք խորացել, մի հատ լուսանկարը ցույց տաս դեպքի ընդհանուր պատվորը, ցույց տամ որ դուցա ինքը։ Ինքը փորձել է հողացած, ոչ թե ճանապարհով մտնի դեպի աշտարակալ, հողացած տարածքով, այս կտորով փորձել է, քանի որ սա հողացած տարածքը ավազա, ինքը այդ ավազով փորձել է հետ տալ, ու այդ դզվին դեռ թումբ կա, այս թմբի դեմով անցնի մտնի ճանապարհ, ոչ թե գա հաստի ստեղ։ Սա մոդելավորումն էր, թե այն որ հարց է միշտ հարցադրում եք կամ երբեք ցույց տալիս, այն մոդելավորումն էր իրական վթարը ոնց է եղել։ Իրական Վարդան Պետրոսյանը իր տեսախցիկը տեսել է այն ինչ որ մոդելավորվել էր մեր համար փորձագետների մոտ Կասանիսկին, իրական դեպքը այսպես է եղել։ Ես ձեզ ասեմ, իրականում դեպքի պարոն Կասանիսկին շատ հստակ ներկայացրեց, բայց ես ուզում եմ կրկնեմ, դեպքի վարի զնության ժամանակ մի շարք հետքեր ուղակի չեն արձանագրվել, չի արձանագրվել կողասարքը, կողասարքի հետ արձանագրելու դեպքում միանշանակ կհանգենք, որ վթարը տեղի ունեցել բանուկ մասի վրա, այսինքն քնիչը
դուսանկար կա, որտեղ ինքը կայնած նայում է այդ կողասարքի հետքերի վրա։ Այ մենք կարանք, եթե չեմ սխալվում, այդ դուսանկար։ Ինքը այս կողասարքի հետքերը չափ, այս քնիչն է, այս է կողասարքի հետքերն չեմ, այս է քնիչը մեր։ Տեսեք, ինքը նայում է կողասարքի հետքերի վրա, բայց դեպքի վարի զնության արձանագության մեջ կողասարքի հետքերը չեն արտացոլված։ Հեղուկը որ թափվել է, ավտոմեքենան ծածկում է եւ ամբողջությամբ ճիշտ չի արձանանում շաղավիրը։ Բաց հետ էլ ձեզ ասեմ, հաստատ համոզված եմ, որ ավտոմեքենան է, մի հատ քիչ ցտես մոդելավորումը, ասեմ ինչ խնդիր կար ստեղ, որ շատ դժվար պրոֆեսորը, հա, մոդելավորումը ցույց տուր, որ պատկերացնեմ։ Ցույցատրվում սա ավտոմեքենայի հետ վթարային, չգիտեմ, երևում է թե չէ, հետ վթարային կայնելու դիրքերն այդ ավտոմեքենայի, հա, վթարի արդյունքում մենք մոդելավորենք այնպես, որ ճիշտ իրան կայնեն տեղերը, բայց իրականում ես համոզմունք ունեմ 100%, իրենք ստեղից ստեղ նշելեն 10 մետր, իրականում դա 10 մետր չի։ Ինչքան տարածությունը մեծացնում եք, այդքան Վարդան Պետրոսյանի ավտոմեքենայի արագությունը շատանում է, որտեղ հետ վթարային դիրքերով կարելի է արագությունը հաշվարկել։ Իրականում տարածքը ինչի է տենց, որտեղ լուսանկարները, որը տրամադրել է մեզ Գագիկ Շամշյանը, որ համադրում է, եթե մենք դեպք իրական լուսանկարների վրա դնում ենք այս 10 մետրը, Նիվա Մագդիշի ավտոմեքենան ճիշտ տեղում չի գտնվում, ինչ լուսանկարը, այսինքն այնտեղ ծառ կա, ծառի կողնա, բայց 10 մետրը որ դե տեղադրում ենք, այդ ծառից լրիվ շատ հեռու է կայնում։ Այսինքն իրանք այդ, չգիտեմ, պատահաբար կամ զուգորդման կամ հանկարծակի տարածությունը շատացրել են, դրա արդյունքում էլ մոդելարման ժամանակ ավտոմեքենան, որ պատտվում է, ինքը ավելի շատ է պատտվում, քան իրական կյանքում է պատտվում։ Փորձագետը հիմնել է քնիչի կողմից տրված փաստաթղթերի վրա, բայց ասեմ ձեզ, իմ համոզմունքն է, որ իրական կյանքում, որ քնիչը այդ 10 մետրը շատ է գցել, իրականում այդ 10 մետրը ոչ թե ուղիղ է, այլ հենց թեքությամբ է ինքը գցել, բայց գրելուց ուղիղ է գրել, ու իրականում ուղիղ ճանապարհով 8 մետր է, թեքությամբ 10 մետր է, իրականում այդ թվերը, որ մենք տեղադրում ենք, ճիշտ են բռնում է։ Եվ այս 2 մետրի պատճառով ինքը Նիվան ավելի շատ լայնությամբ է պատտվում, ինքը ավելի քիչ է պատտվել։ Եվ եթե 8 մետր է տեղադրում այն բանաձևի մեջ, որը փորձագետները հաշվել են, տվյալները արագության լրիվ փոխվում է Վարդան Պետրոսյանը։ Իդեպ ասեմ, որ եթե այս ծրագիրը չլիներ, դուք պատկերացեք մի ուրիշ իրավիճակ, եւ Վարդան Պետրոսյանը ուղղակի կոճկած չլիներ, չաշխատեր այդ այրբակը, հա, ինչ կլիներ, հա, ինքը եթե մահանար, հիկան մի կողմ մի կողմից ցուցմունքներ եւ չկա մյուս կողմից ցուցմունքներ, փաստել թե դեպքը ոնց է եղել, անհնար է, եթե չունենայինք մեկ էս ծրագիրը։ Ձեզ ասեմ, չտրամադրեր Գագիկը Շամշյան մեզ լուսանկարները, էլի ոչինչ չէր լինի անել, հաստատ եմ ձեզ ասում, որտեղ դեպքի վարի զնության արձանագրությունը եթե նայեմ եք, ամբողջը կողնակի վրա գծել են այնպես է տեղադրված, եւ չկա որևէ հետքեր, բացի առաջի դեպքի վարի զնության արձանագրությունը, որոնք կան բանուկ մասի վրա, լուսանկարները գործում կցած, նկարել են այնպեսի անվորակ հեռախոսով, որ նայում ես, չի երևում այդ հետքերը, որը կար իրականում դեպքի վայրում։ Եվ առանց այդ փաստերի ունենալու, եթե չունենայինք այդ լուսանկարները, այս դեպքը չէին կարող վերականգնել։ Հա, պարոն Հովանեսյանին մենք, հա, մի երկու բան ունենք քննարկելու, երեք հարց, հա, պարոն Հովանեսյանը, իրականում մենք շատ մտակված ենք նաև մի հարցով, որ այս դեպքը տեղյունից է, ես համոզված եմ, նպաստող պայմանը հանդիսացել նշանների բացակայությունը եւ ավտոմեքենայի որոշ անսարկությունը, Նիվա Մագդիշի ավտոմեքենայի տամը, պարոն Հովանեսյան, շնորհակալություն։ Ես միանգամից անցնեմ այս հարցին, այն որ մեր ճանապարհները միջպետական եւ հարգելի լրագրողները եւ հանրապետական ճանապարհների մասին եմ դեռ ես խոսում, ունենք բազմաթիվ թերություններ, ուղղակի չկան նշաններ, լավ դեպքը եղել է, գոնե դրանից հետո նշանները դրել, մինչեւ հիմա ոչ մի նշան այդտեղ չեն դրել, այսինքն ոչ մի եզրակացություն տրանսպորտի նախարարությունը չի անում, իր համար կլինի վթար, չի լինի վթար, միևնույն է, ուղղակի մենք նշել ենք, որ այս աշտարակից եկող ճանապարհը, ուրեմն այստեղ պետք է լիներ ցուցանակ, համապատասխան ուղղությունը աշտարակ ու ուղղությունը դեպի Երևան, բնական է այս նշանը որպես ցուցանակ ներկվում է եւ անդրադարձիչ ներկա արվում է նշանների վրա, հետեւապես վարորդը, Նիվայի վարորդը չունենալով այդքան թեր, ունենալով այդքան թերություններ, անպայման այս նշանը պետք է տեսնել, 150 մետր հեռավորության վրա պետք է դրվեր այս նշանը, բնական է կտեսներ ու երևի ինչքան էլ ինչ վիճակում են լինել, նախորոք միջոցներ կձեռնարկի դեպի աշտարակ, եւ այստեղ պետք է նշված լինի այս նշանը, որը նշանակում է, որ պետք է շրջանցել աջից եւ ձախից,
Այսինքն ըստեղ ճանապարհը մի ճանապարհը դառնում է երկու ճանապարհ եւ մի խոսքով պետք է այսպիսի համ գծանշումներ լինեն, համ նշաններ, ինչը չի արվում։ Եվ մեզ մոտ դրա վրա շատ ուշադրություն չեն դարձնում հետաքննիչները եւ քննիչները իրանց կամայական եզրակացությունն են անում, մի կողմը կա նշան, մյուս կողմը չկա, բազմաթիվ դեպքեր մենք ունենք, երբ կա երկրորդական ճանապարհից նշանը, որ սա երկրորդական է, բայց չկա նշան հակառակ ուղղության, այսինքն հանդիպակաց այդ ուղղայած ուղղության ճանապարհի վրա, բացակայում է գլխավորի նշանը, եւ կամայական ձևով ասում են ովը մեղավոր։ Մենք ունենք այդպես դեպքեր, ինչն է հետաքրքրի, երկուսն էլ տալիս են, ինչ տեսի չէ, ինչ հետաքննողը, վարորդների գործողությունների երկու վարորդից մեկի գործողության մասին են խոսում, մյուսի գործողության վերաբերյալ ոչ մի եզրակացություն չեն տալիս, ասում այս վարորդը խախտում արել, մյուս վարորդի մասին թե խախտում արել, թե չի արել, ոչ մի բար չեն գրում, եւ եզրակացությունը այսպես է, մեղավորը այս վարորդն է, թե որտեղից են վերցնում այդ, մենակ Աստված գիտի։ Ուզում եմ նաեւ ասել հետեւյալը, որ ապակիների վերաբերյալ այս հիվանդությունը երևի չգիտեմ որտեղից է գալի, չեմ հասկանում, կա հստակ կառավարության որոշում, որտեղ որ գրված է, որ թույլատրվում է մկացնել ապակիները, այսինքն լուսաթափանցելիությունը դարձնել զրո, հետևի ապակու և հետևի վարորդի մեքենայի հետևի ապակիները, վարորդի կողային ապակիները թույլատրվում է լուսաթափանցելիությունը 70%, առջևի դիտապակին թույլատրվում է 75% լուսաթափանցելիությունը, ոչ պակաս, այսինքն մկվեցությունը հակառակ կարող է համարել։ Ինչ է մեզ մոտ այդ հարցերին ոչ մեկը ուշադրություն չի դարձնում, եւ տալիս է մի պայման, որ պարտադիր պետք է երկու կողմից լինեն հայելիներ, ինչը ոնց որ մեր դեպքում ոնց որ չի եղել, եւ անպայման այդ բլոնկան, այսպես կոչված թաղանթը պետք է չլինի հայելապատ, այս պայմաններն են։ Բայց դե ով դրան հետևում, նայեք, տեսեք, շուրջ նայեք, ոչ մի մեքենա, շատ հազվադեպ կա մեքենաներ, որ այ համապատասխանում են այդ նորմանին, նրանց ասել ոնց որ խնդիր են դրել իրենց առջև, այ պետք է մեքենայ առնում, հենց երկրորդ օրը գնում է այդ թաղանթերն է դնում, որ լրի պետք է մուխելի, անգամ առջևի այդ դիտապակին են մտածում, բացակայում է այլ վարորդների մասնակիցների եւ հետիոտն վարորդ կոմունիկացիա չկա, այն չի տեսնում, վարորդը իրան տեսնում է թե չի տեսնում, անցնի փողոցը թե չանցնի փողոցը, եւ նույնը մյուս վարորդը շարժվի թե չա, եթե խոսքի համար իրար մեջ կարող են ասել, լավ ձեռով տա անցի, ոնց տա, որ չի երևում այդ վարորդը։ Եվ ուզում եմ նշել նաեւ, հա, բայց դրա պատմությունը մենք գիտենք, որովհետեւ այդ դրա հետևը, այդ պլյոնկաների հետևը կանգնացել մարդիկ, որ ինչու մինչև հիմա չեն ստուգում այդ գրածը, տուգանքը վրա է հասնում այն ժամանակ, երբ որ կստուգվի այդ լուսաթափանցելիությունը, մինչև հիմա չկան այդ սարքերը, այ գրածը, որ պետք է լինի, ու գրածը, որ տեսուչի մեքենայի մեջ պետք է լինի այդ սարքը, տեսուչի մեքենայի մեջ պետք է լինի մետր, տեսուչի մեքենայի մեջ պետք է լինի լուսանկարչական ապարատ, այ որ լիներ երևի որակը ու այս ամեն ինչը շատ քնիչ է, թե չէ այդ քնիչը իրա մեքենայով է երևի գալի այդ քնությամբ և այլն, այսինքն կան բազմաթիվ հարցեր, որ այդ պլյոնկաների հետ կապված, որը գրած է թղթի վրա, բայց կատարող չկա, նույնն էլ նշանների և գծանշումների մասին։ Եվ երիս կանդրադառնան վերջի հարցին, գազաբալոնային սարքերի տեղադրման վերաբերյալ, այո, կա կառավարության որոշում, դա պետք է արվի համապատասխան կառավարության որոշման, բայց կան մեքենաներ, եւ տվյալ դեպքում Նիվայի մասին է խոսքը, որտեղ բազան իրակարճ է, երբ դնում են այդ բալոններ հետևում, եւ հետևի մասում նստած
այդ երկու տվյալ դեպքում 4 բան ուղևորներ են նստած եղել։ Կենտրոնը, այդ ծանրության կենտրոնը մեքենայի կտրուկ հետ է գնացել, եւ դուք նկատեցիք, որ հարվածի ժամանակ մեքենան այդ ծրագիրն է ասում, այդ մենք չենք ասում, այդ ծրագիրն ասում է, որ այդ հարվածից արջևի մասը մեքենայի բարձրացել էր վերև, իսկ եթե մի քիչ թեկությամբ խփվեն, ուրեմն մեքենան հաշվեք, որ հաստատ շուռ են գալու ու դժվար թե ընդեն բարդ սահմանա այդ մեքենայի մեջ, ուղղակի որ գրեթե այդ առանց որևէ թեկության հետևի նախապել մեքենան, նիվա մեքենային։ Սա ևս հանգամանքներ են մեր կարծիքով, այս ամեն ինչը բերում է նրան, որ աջակցող հանգամանքները ճանապարհային տրանսպորտային պատահարի, տվյալ ճանապարհ և ընդհանրապես շատ ճանապարհային տրանսպորտային պատահարների աջակցող հանգամանքներ են սրանք, ինչի մասին ես ասեմ։ Ես ամփոփելով մի բառ եմ ասեմ, կապված պարոն Հովանեսյանի ասացին, որ տվյալ խախտումները չեն եղել իրականում պատճառը վթարի, այլ եղել են նպաստավոր հանգամանքներ։ Իրականում տեղադրի եղել են նշանները, ճանապարհի նշանները, որ պետք է տեղադրված լինեն, եւ ես ինքս ականատես եմ եղել մի դեպքի, երբ որ մենք գնացել ենք չափագրում ենք կատարում, մի ավտոմեքենա գազել մակտիշի կարծեմ, թե չեմ սխալվում, բաց թողեց էլ այդ ճանապարհը դեպի աջ մտնող աշտարակի, որտեվ որ գնում եք այնտեղ աջից տարբեր տեղեր այդ մտնելու տեղը, բայց մի ճիշտ ճանապարհ կա, բաց հետ էլ ծառեր են, չի երևում, հա, ինքը ուղիղ գնաց, հետո կայնեց, հետ տվեց, եւ իմ հետ եղած մարդիկ ասում են, նկարեք, նկարեք, տեսեք, որ ոնց է իրական դեպք եղել, հետ տվեց այդ ավտոմեքենան, որ ճիշտ ճանապարհի մեջ տեղավորվի եւ գնա դեպի աջ, դեպի աշտարակ։ Իսկ դեպքից հետո մենք եղել ենք մոտապես մի քանի ամիս հետո, այնտեղ էլի որևէ նշան չկա տեղադրված, էլի ճանապարհը սխալ է կազմակերպված եւ չի բացառված, որ նման վթարներ լինեն։ Ինչ վերաբերվում է ներկայացված, հա, ապակի եւ գազի բալոնի վերաբերյալ, որ այն տեղադրվել է առանց սեփականատիրոջ համաձայնությամբ եւ հայլիների լինել կամ չլինելուն, մենք ձեզ կբաժանենք դիսկեր, որտեղ ամբողջությամբ արտացոլված է քրեական գործինյութերը, այս ամբողջ քրեական գործինյութերը հանել եմ այն հատվածները, որոնք դրանց վերաբերվում են, եւ դիսկ եւ դիսկերի մեջ դուք կարող եք կարդալ այդ բոլոր ֆայլերը տեղեկանքների տեսքով, մենք այսպես առանձնացրել ենք, հա, որպեսզի ձեր համար հեշտ լինի։ Ուղեգրի եւ գազի բալոնի վերաբերյալ ներկայացրել ենք ապացույց, թե արդյոք իրավունք ունի տվյալ անձը վարել այդ ավտոմեքենան, թույլատրել էր այդ ավտոմեքենան վարել, գազի բալոնը իրավունք ունի տեղադրել, իրավունք ունի տեղադրել այդ գազի բալոնը։ Այնուհետեւ ներկայացրել ենք մի ուրիշ փաստաթուղթ, որտեղ երևում է, որ հայլիները կային թե չէ, այսինքն դուք կտեսնեք, դուք ինքներդ մտածեք, իրականում հայլիները տեղադրված են եղել թե չէ ավտոմեքենայի վրա, թե ոչ, ու այսպես բոլոր տեղեկանքներով էպիզոդ-էպիզոդ որ հարցերը դուք բարձրացրել եք, ես գրավոր ուղակի կոպի փաստ եմ արել գործի մեջից, որպեսզի ոչ թե հարցը ես ասեմ հայտարարության տեսքով լինի, այլ փաստարկված լինի մեր միտքը։ Իդեպ մի հատ է բանացում, գրած է կառավարության որոշում, արգելվում է այլ տեխնիկական միջոցներից օգտվելը, բացի այն ցանկից, որը որ հաստատված է կառավարության կողմից, այդ իրանց այդ բջիջայինները արգելված են, պետք է ունենա ապարատ, չէ՞ էլ չի կարող։ Ահա, դա հարցերին կարծեմ։